Բարի երկու հարգելի հեռուստադիտող։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնը եւ նրա կինը Լիբի Հեֆերնը ընդունելություն են կազմակերպել արվեստի դեսպանատներում ծրագրի ներքո դեսպանի նստավայրում ներկայացնելու համար ցուցահանդեսը, որտեղ արվեստագետներն առանց սահմանների խորագրի ներքո ներկայացված են հատուկ կարիքներով ամերիկացի եւ հայ նկարիչների 19 ստեղծագործություններ։ The kiss my lover brings, she brings to me, and I love her. A love like ours could never die, as long as I have you near me. Bright are the stars that shine, dark is the sky. I know this love of mine will never die, and I love her. Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետքարտուղարության արվեստի դեսպանատներում ծրագիրը մեկնարկվել է 1963 թվականին եւ էական դեր է խաղում Միացյալ Նահանգների Հանրային Դիվանագիտության ասպարեզում մշակույթի ներկայացման եւ տարածման առանձին արվեստագետների վերաբերյալ ծրագրերի եւ հրապարակման միջոցով։ Այս ցուցահանդեսը նշանակալից է հատկապես իմ կնոջ Լիբի Հեֆերնի համար, քանի որ նա որպես վերականգնողական թերապիայի մասնակետ իր ողջ կարիերան նվիրել է հատուկ կարիքներ ունեցող երեխաների հետ աշխատանքի ընթացքին։ Ես կարծում եմ, որ այսպիսի միջոցառումները շատ կարևոր են, որովհետև երեխաները շատ կոգևորվեն եւ կուրախանան, ինչպես որ ականատես ենք լինում այսօր մենք, եւ ավելի կփորձեն ավելի գեղեցիկ ստեղծագործություններ անել, որը ես կարծում եմ նաեւ կօգնի իրենց հոգեկան աշխարհը խաղաղություն գտնելու։ Ես հենց հիմա ծանոթացա Արարատին, 12 տարեկան, որ օտիզմով է տարապում, եւ ինքը շատ հպարտությամբ այս գրքի մեջ ցույց տվեց իր աշխատանքը, եւ պետք է ասեմ, որ շատ հուզիչ էր նաեւ իմ համար եւ մեծ բացահայտում էր ինձ համար, որտեւ իսկապես մինչեւ հիմա միշտ նկարներով էի շփվել եւ երբեք չէի ծանոթացել նկարիչը, ստեղծագործողը իր նկարի հետ, եւ պետք է ասել, որ շատ գովելի է, շատ գովելի է, եւ պետք է որ միշտ մեր ուշադրության կենտրոնում լինեն այս երեխաները, մեր գուգուրանքի, մեր սիրո կարիք ունեն, եւ մենք պետք է ուրախանանք, որ այդ առիթ ունենք այսօր։ Ես կարծում եմ երկուստ եք, բայց մեր հասարակության մեջ, ես կարծում եմ առաջին հերթին մեզ հասարակության անդամներին է դա օգնում, որ մենք գիտակցենք, որ մեր մեջ կան խնդիրներ, որոնք ամեն օր կան, գոյություն ունեն, եւ մենք չենք կարող առիթից առիթ դրան ծանրադառնանք, այլ մենք պետք է մշտապես մեր ուշադրության կենտրոնում դա պահենք եւ ինքներս մեզ անընդհատ պահենք այդ գաղափարների, այդ խնդիրների լուծման եղանակները փնտրելու եւ լուծելու եղանակի մեջ, որտեղ կարծում եմ, որ դա շատ կարեւոր է այսօր, որպեսզի հասարակությունը ինքն լինի գտասիտ, հասարակությունը գիտակցի եւ քայլեր ձեռնարկի այդ ուղղությամբ։ Եվ այդ իմաստով շատ կարևորում եմ, որ դեսպանը այսօր կազմակերպել է այս ցուցադրությունը հենց հատկապես իր տանը, առավել կարևորելով եւ արժեքավորելով խնդրի էությունը, եւ կարծում եմ շատ կարևոր է, որ այս մի հարթակի ներքո ներկայացված են եւ հայազգի, ուրեմն արվեստի գործեր, հա, եւ արտասահմանցի ներկայացուցիչների, եւ նաեւ այս massայական ուշադրությունը, որը հրավիրել է այս ցուցադրությունը, եւ կարծում եմ պարզապես ամեն նաեւ եւս մեկ անգամ այսպես ահազանգ է, որ հասարակություն կա այսպիսի երևույթներ, որ կլինում են այսպիսի պահեր, որ մենք պետք է շազգոն լինենք եւ ուշադիր, եւ անշուշտ ողջունել է, եւ ես անձամբ շնորհակալություն հայտնեցի դեսպանին այս նախաձեռնության համար։ In times of trouble, Mother Mary comes to me, speaking words of wisdom, let it be.